Մոմեր ջերմոցներում ցրտից պաշտպանելու համար գազիֆիկացման ծրագրից դուրս մնացած Արաքս Մեծամոր Հայկաշեն գյուղերի բնակիչներն արդեն քանի տարի է այլ ընտրանքային ինչ միջոց ասես չեն կիրառել բույսի կյանքը թաղան թետանիքի տակ պաշտպանելու համար, բայց ասում են մոմիցուկն էլ իր վնասն ունի։ Մոմը վառվում է իր մոխիրն մուրան ազդումա բույսի տերևի վրա, ինքն մուխը նստումա արդեն ինքն էլ է վնասվում։ Գազ չունենալու պատճառով ջերմոցատերերը ապրուստը կորցնելու մշտական վախի մեջ են։ Ահռելի ներդրում են անում, բայց չեն կարողանում ծածկի տակ կայուն ջերմաստիճան ապահովել։ Տակուսառից ինքը արդեն սենց բան ա եղել, ոնց որ խաշված լինի, չի աշխատեսի։ Իսկ որ գազ լինի, մի աստիճանի կլինի տակությունը, սենց չի լինի, մեր դրած բույսը չի փչանա։ Տարեկան 700 000-ի ցախ եմ առնում։ Հա, այդ 700 000-ը չեմ կարա գազի վարձը փակեմ, գազի փողը փակեմ, ինչ-որ բան անեմ, ինչա որ մեկ մաքուր մենք ենք։ Ովքեր հնարավորություն ունեն, փայտ կամ էլեկտրաէներգիա են օգտագործում, ովքեր չունեն, տակությունն ապահովում են ջերմոցի մեջ կրկնակի ջերմոց ստեղծելով։ Այս պահին մի 4-ը տակ ենք մենք ծածկում վարունգը ցրտից պահելու համար, որ բույսը ցուտը չտանի, արմատ չխփինք, բույսը աճի։ Բայց որ հանկարծ էս բաց թողենք իրան գիշերը, ինքը ցուրտը կտանի։ Մի ամիս, ամիս ու կես էս ձևի բացում փակում ենք։ Մարդիկ բույսը դրել են ջերմատունը ու սպասում են մինչև -6, -8 աստիճան ցուրտ։ Արդեն պատկերացրեք ինչ մարդիկ դաժանություն առաջ են կանգնած, ոնց պետք է նորից ծածկոցներ տեղափոխեն, այդ բույսը խոնավացնեն, բացեն, փակեն, այսինքն ծեր խնդիրների առաջա։ Թաթոյաններն ապրում են Թուրքիայի սահմանակից Արաքս գյուղում, որի մշակելի հողերից 600 հեկտարը սահմանային գոտում է։ Գյուղացիներն իրենց հողերը լիարժեք չեն մշակում, դա է պատճառը, որ ապրուստը հոգալու համար ջերմոցային տնտեսություններ են հիմնում։ Եթե գազ ունենանք, հիմա մեր բույսը այդ նույն վախն որ դրել ենք, այս չափին չէր լինի։ Ավելի մեծ կլիներ, արդեն կքաղենք։ Հիմա որ վառելիք չունենք, համ ուշ ենք դնում, համ էս վիճակն է լինում։ Որ գազ ունի, մի ամիս շուտ դնում է, իրանք թանկով ծախում են, մենք էժանում։ Ջերմոցները փայտով կամ հոսանքով տակացնելը շահութաբեր չէ, ծախսն ավելանում է, առողջ բերք ստանալու հավանականությունը նվազում, ինքնարժեքը բարձրանում, արևի հույսին մնալու ռիսկն էլ մեծ է, վարունգ, լոլիկ և պղպեղ աճեցնելը թանկաճյուք է, սերմի մեկ հատը գնում են 35-ից 40 դրամով, դրանց սածիլները փչանալու դեպքում ֆինանսական ահռելի կորուստներ են ունենում։ Էսի սածիլանոց սա, հաներ ենք, դրեր ենք, ցրտից վախենում ենք, էլի դնենք, էստեղ էլ վարունգ դա դրած, հետա նոր, Ջերմատնային տնտեսության մեջ մասնագիտացած համայնքների գազիֆիկացնելու խնդրանքին արձագանքել է Գազպրոմ Արմենիա ընկերությունը։ Նշված համայնքների գազաֆիկացման համար անհրաժեշտ է կառուցել մոտ 57,800 մետր երկարությամբ միջին և ցածր ճնշման վերգետնյա գազատար և տեղադրել 3 հատ պահարանային գազի կարգավորիչ։ Այդ աշխատանքների իրականացման համար նախնական գնահատումներով կպահանջվի մոտ 700 միլիոն դրամի ներդրում։ Հայտնում ենք, որ Գազպրոմ Արմենիայի ներդրումային ծրագրով 2021 թվականին գազաբաշխիչ ցանցի ընդլայնման աշխատանքներ նախատեսված չեն։ Իսկ արմավերի մարզպետն այն ամենայնիվ գազիֆիկացնելու տարբերակ տեսնում է։ Համայնքների միացման գործընթացը ավարտվելուն պես մենք կունենանք ավելի խոշորացված համայնքներ, ավելի մեծ ֆոնդային բյուջեներով համայնքներ և հնարավորություն կընձեռվի, որպեսզի ծրագիրը առնվազն թեկուս մասամբ կառավարության կողմից համաֆինանսավորման դեպքում 2 տարվա ընթացքում ծրագիրը կյանքի կոչի։ Ջերմոցատերերը հույս ունեն, որ իրենց բիզնես առաջարկը մի օր կհետաքրքրի Գազպրոմ Արմենիային։ Հայկ Շասլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Լուրեր։